Ողջույն, բարի երեկո։ Սպասենք մինչև միանան, մի քիչ սպասենք ու սկսեմ արդեն։ Սպասենք մեր աղջիկներից էլ միանան։ Լավ, մինչև կմիանան, եկեք ես սկսեմ։ Հետո էջում կպահեմ նաև ձայնագրությունը։ Ողջույն բոլորին, ովքեր միանում են։ Եվ այսպես ներկայանամ, ովքեր չեն ճանաչում ինձ, չգիտեն, ես Սուսաննան եմ Շողիկյան, լիդեր Faberlic ընկերությունում, եւ այսօր ուզում եմ, շնորհակալ եմ Սատ ջան, այսօր սիրելիներս ուզում եմ խոսենք միասին, պատմեմ ձեզ մեր ընկերության մասին, Faberlic ընկերության մասին, այսպես մի փոքր պատմական ակնարկ, այնուհետև կպատմեմ մեր համագործակցության եղանակների մասին, ինչ է առաջարկում Faberlic ընկերությունը, մեր ապրանքատեսականի մասին եւ իհարկե կխոսենք այդ գործող երկրորդ կատալոգի ակցիաների մասին։ Շատ հետաքրքիր կատալոգ է, արխիվում տոն է Սուրբ Վալենտինի օրը եւ վստահ եմ, որ շատ շատերը ցանկանում են նվերներ անել իրենց սիրելիներին, ունենք հետաքրքիր նվերների հավաքածուներ։ Բայց սկսենք ամենասկզբից, նախ ուզում եմ մի փոքր ներկայացնել մեր ընկերությունը։ Faberlic ընկերությունը ռուսական ընկերություն է, որը հիմնադրվել է 1997 թվականին։ Իսկ սկզբանե այն կոչվել է Ռուսская линия։ Հիմնադիր տնօրենը համարվում է Ալեքսեյ Նիչաևը, որը ԵԿԱ հասարակական էկոլոգիական կազմակերպության հիմնադիրն է համարվում։ Ի սկզբանե այն, ինչպես ասացի, Շնորհակալ եմ Այնե ջան։ Ի սկզբանե, ինչպես ասացի, ընկերությունը կոչվել է Ռուսская линия։ Մի փոքր էսպես տարեթվերով, զարգացումն ընկերության ուզում եմ պատմել, թե ինչ զարգացում է ապրել։ 97 թվականին ստեղծվել է, 2001 թվականին վերանվանվել է արդեն Faberlic։ Իդեպ ասեմ մի փոքր անվան մասին, ինչ է իրենից ներկայացնում, ինչ է նշանակում։ Faber ինքը ֆրանսերեն, եթե չեմ սխալվում, ֆրանսիական ծագում ունեցող բառ է, թե լատինական, չեմ հիշում, որը կոչվում է արքայական, ինչքան հիշում եմ, արքա այդ բառի հետ կապված, իսկ լիկ դեմք, լիկ, ռուսերեն լիկ բառն է։ Եվ 2001 թվականից վերանվանվեց արդեն Ռուսская линия Faberlic եւ 2003 թվականից սկսվել է ակտիվ միջազգային զարգացում ապրել ընկերությունը։ 2009 թվականին արդեն անցել է on-line հարթակի, պատկերացրեք, մինչ այդ գնումները on-line չեն եղել, ինչ որ ուրիշ հարթակով են, այս ամեն ինչը արվել եւ 2009 թվականից նոր անցել է արդեն ընկերությունը, այսպես on-line աշխատանքի գնումները մարդիկ կատարել են on-line, ամեն ինչ մեր ընկերության կայքն է, զարգացում ապրել, զարգացրել են, մշակել են եւ սկսել են արդեն on-line գնումներ կատարել։ Եվ 2013 թվականից սկսվել է մանկական հագուստի արտադրություն, իսկ 2015 թվականից արդեն կանացի հագուստի արտադրություն է սկսվել։ Իսկ 2016 թվականից սկսած ընկերությունը սկսել է համագործակցել շատ հայտնի դիզայներների հետ։ Վստահ եմ շատերը լսած կլինեք այդ անունները։ Վալենտին Յուդաշկինի հետ, Ալեքսանդր Ռոգովի, Ալյոնա Ախմադուլինայի, այդպիսի հայտնի դիզայներներ են մեր հագուստների մոդելավորողները։ Իդեպ ինչ կապված է հագուստի հետ ասեմ, որ մեր ընկերության նորաձևությունը կոչվում է fast fashion, այսինքն արագ նորաձևություն։ Շատերը երևի լսած չեն լինի դրա մասին, մի փոքր մեկնաբանեմ ինչ էր ինձ ներկայացնում։ Այսինքն նորաձևությունը, այդ հագուստները, դիզայնը չի կրկնվում։ Եթե նոր ինչ-որ հագուստի սերիա է գալիս, ապա հասցրեք պատվիրել, որովհետև երբ որ վերջանա, էլ չի լինելու դա։
ընդհանրապես լինում։ Եվ այսպես, եկեք մի փոքր էլ այսպես պատմեմ ընկերության մասին ու անցնենք առայլ։ 2019 թվականի տվյալներով ընկերությունը 25-րդ տեղն է զբաղեցնում ուղիղ վաճառքների ընկերությունների համաշխարհային ռեյտինգում։ Գտնվում է աշխարհի լավագույն պարֆյումերային կոսմետիկ ընկերությունների top 10-ում եւ ունի ապրանքների 19 կատեգորիա։ Երևի մեր ընկերությունը այն եզակի ընկերություններից մեկն է, որը ունի հսկայական on-line հիպերմարկետ։ Պատկերացրեք 19 ապրանքային կատեգորիան, դա ինչ հսկայական թիվ է։ Օրինակ բերեմ, հա, թվարկեմ այսպես։ Մենք ունենք, հա, տեսեք, ինչքան գեղեցիկ կատալոգն է մեր իմ ձեռքին հիմա բազմազան ապրանքատեսականիով թվարկեմ մի փոքր բարի երեկո Այդա ջան, շնորհակալ եմ։ Թվարկեմ մի փոքր, հա, ինչ է իրենից ներկայացնում մեր ապրանքատեսականին, ինչ տեսականի մենք ունենք։ Եվ առհասարակ ինչ է նշանակում ուղիղ վաճառքների ընկերություն։ Եվ այսպես մենք ունենք դեկորատիվ կոսմետիկա, մաշկի եւ մազերի խնամքի միջոցներ, մարմնի խնամքի միջոցներ, պարֆյումերիա, առողջության պարագաներ, տղամարդկանց խնամք, մանկական խնամք առանձին, հագուստ եւ աքսեսուարներ, այնուհետև ներքնազգեստներ, զուգագուլպաններ, նույնիսկ գրքեր ունենք, տեսեք մեր գրքերը, մոտիվացնող երեխաների դաստիարակության վերաբերյալ հոգեբանական շատ հետաքրքիր գրքեր են, ավելի մանրամասն, եթե ձեզ հետաքրքրում է, կարող եք ինձ անձնական գրել, ես կմանրամասնեմ թե գրքեր ունենք։ Եվ տան մաքրող միջոցների շատ մեծ տեսականի ունենք, ամեն ինչ տան մաքրության համար, ինչպես նաև ունենք հատուկ բաժին կոշիկի խնամք, արդեն իսկ ունենք կենդանիների խնամք, եթե պահում եք կենդանիներ, կարող եք ինձ գրել, ես ձեզ կուղարկեմ տեղեկություն, հա, ավելի մանրամասն, ինչպես նաև ունենք սպասք, թավաներ, խոհանոցային զանազան պարագաներ, սրբիչներ, անձեռոցիկներ, սփռոցներ, մի խոսքով ամեն ինչ։ Նույնիսկ ունենք սնունդ վերջերս դուրս եկած մեր ապրանքները, կատեգորիան Niche Family Club է կոչվում, հենց մեր հիմնադրի անունով։ Իրանից ներկայացնում հիմա ցույց կտամ ես կատալոգում, որոնք են դրանք։ Դրանք, ահա, այսպիսի շոկոլադներ են, մեղրային հումքով, սալիկներ են, այսպիսի շոկոլադ է, առանց շոկոլադ, կան բատոնչիկներ, այսպես սալիկներ, որոնք ակցիայով են այս կատալոգում, մեկ սալիկ իր մեջ պարունակում է 1 տուփը, հա, 4 հատ այսպիսի սալիկ, 1690 դրամով, տարբեր օգտակար հումքերով, կոչվում է սուպերֆուդեր, հա, առողջարար մթերքներ են, օրինակ այս մեկը խնձոր տանձ գոջի, այս մեկը բանան եւ խնձոր, ֆիստաշկը, հաղարջ, նուշ, պնդուկ, մի խոսքով տարբեր սուպերֆուդերով օգտակար սնունդ, հա։ Եվ կան այսպիսի սալիկներ, տեսեք նկարը քունջութով, տարբեր այսպես օգտակար էլի սուպերֆուդերով, կոկոս, մանգո եւ այլն։ Ահա այդպիսի եւ ունենք սնունդ, կաշաներ, ապուրներ, դարձյալ շատ օգտակար, արագ եփվող, օգտակար, ամենակարևորը, հա, ամբողջ ընտանիքի համար նախատեսված այսպես սնունդ։ Բացի այդ մենք ունենք նաև նորույթ այս կատալոգում հատուկ սպորտսմենների համար նախատեսված պրոտեինային կոկտեյլներ, որոնք ուժ են տալիս, թույլ չեն տալիս, որ գիրանան եւ հարստացնում է օրգանիզմը պրոտեիններով, վիտամիններով, միկրոտարերով։ Եվ մեր wellness շարքը առանձին կատեգորիա որպես այսպես ունենք նաև
խառնելու իր շեյքերը, հա, շատ եւ ապուրներ կան եւ կոկտեյլներ տարբեր համերի, որոնք կարող եք ուղղակի փոխարինել կամ նախաճաշին կամ ընթրիքին, եւ այդպես բազմազան բաժին է շատ մեր առողջության բաժին է։ Ուզում եմ հատուկ ուշադրություն դարձնել, քանի որ ես ասացի, որ խոսելու ենք մեր գործող կատալոգի ակցիաներից, նաև ակցիայով եկել են ահա մեր այս շարքը նիհարեցնող շարքը, որը եւ օգնում է նիհարել եւ ամենակարևորը առողջ նիհարել, առողջության համար վնաս չէ, այսպես շարքերով է, առաջինը օրգանիզմի մաքրում, արագացում, նյութափոխանակության պրոցեսների արագացում, այնուհետև վերահսկողություն, քաշի վերահսկողություն, այս ամեն այսպես փուլերով պետք է օգտագործել եւ բավականին մատչելի է այս կատալոգով 45% զեղչով է եկել այս շարքը։ Մեր հաջորդ առողջության պարագաները, որոնք էլի ակցիայով են, մեր ալոե վերան է, որը կոնցենտրատ է, խտանյութ, որը լուծում են մեկ թեյի գթալ ջրի մեջ, բարի երեկո Մակջան, մեկ թեյի գթալ լուծում են ջրի մեջ եւ խմում են առավոտյան, ստամոքսի համար է շատ օգտակար, ինչպես նաեւ լավացնում է նյութափոխանակությունը, մեր իմունիտետը բարձրացնող եւ օրգանիզմը մաքրող թեյերն են, այսպես պակետիկներով թեյեր են, շատ լավն են, ես ինքս օգտագործել եմ իմունիտետը բարձրացնող, ինչպես նաեւ երեխաներիս էի տալիս, եւ ակցիայով է նաեւ մեր հոդերի, կրճիկների համար նախատեսված ահա այս խտանյութը դոբրոգենը, որը շատ լավ եւ շատ լավ է օգնում, իրոք, եթե ունեք հոդացավեր, մեջքի ցավեր, անպայման սա կարող եք փորձել, էլի հեղուկ է, հա, լցնում են հեղուկի մեջ, շատ լավ օգնում է, այս կատալոգով եկել է 45% զեղչով։ Ինչպես նաեւ մենք ունենք այստեղ Energy Boom 50% զեղչով, սա էներգիա է հաղորդում, իր մեջ պարունակում է կոֆեին, բայց ի տարբերություն սուրճի, այդ սրտխփոց չի առաջացնում սրանից, բայց այդ էներգիան դու զգում ես միանգամից, որ էներգիա է հաղորդում քեզ ու դու հոգնածություն չես զգում ուղղակի օրվա ընթացքում, շատ լավ խտանյութ է սա էլ, եւ հաջորդը ուզում եմ պատմել մեր օմեգայի մասին, օմեգան ես ինքս հիմա խմում եմ, 40% զեղչով է ընդամենը եկել, շատ մատչելի, ընդամենը 4290 դրամով, շատ լավ միջոց է, սա որպես պրոֆիլակտիկ միջոց բոլորը կարող են խմել, եթե չեմ սխալվում 6 տարեկանից բարձր աղջիկները, եթե հիշում են, թող այստեղ գրեն, 6 տարեկանից բարձր արդեն կարող են օգտագործել օմեգա, շատ օգտակար է, օրգանիզմի ընդհանուր դիմադրողականությունն է բարձրացնում, բարենպաստ ազդեցություն են ունենում մաշկի վիճակի վրա, պահպանելով նրա առողջականությունն ու ճկունությունը, շատ լավ է եւ գեղեցկության եւ առողջության համար, հա, կարելի է ասել։ Եվ մենք ունենք ահա այս ցուրտ եղանակների համար շատ լավ մի բան, որը ես ինքս հիմա տանը ունեմ եւ անհրաժեշտության դեպքում ունեք երբ դրսից մրսած գալիս եմ անմիջապես պատրաստում եւ խմում եմ մեր իմբիրի հյութն է, խմիչք, իմբիրնի նապիտակ, հա, ուրեմն իր մեջ պարունակում է կիտրոն, մասուր, իմբիր եւ մեղր։ Ինքը հետաքրքիր կծույցություն է զգացվում է իմբիրի կծույթ համեմունքներով հարուստ համը ունի, շատ լավն է, միանգամից զգում ես ոնց է ամբողջ մարմինդ տաքանում, 40% զեղչով, 14 պորցիա է մեջ պարունակում։ Մենք ունենք նաև առանձին կատեգորիա օրթոպեդիկ ապրանքներ, մեր օրթոպեդիկ ապրանքների մեջ ահա զեղչով ակցիայով եկել է մեր սուջոկ հավաքածուն, սա նախատեսված է ոտնաթաթերի եւ ձեռքերի ափերի մեջ մերսելու համար եւ ունի նաեւ մի հատ այսպես մատանի, որ հատուկ մատներն են մերսում։ Շատ լավ միջոցներ ունեմ ես էլ, երեխաներիս էլ եմ տալիս, որ խաղան, որովհետև այս ձեռքերի ափերի մեջ կան հատուկ ռեցեպտորներ, որոնք զարգացում են մանր մոտորիկան, իսկ դուք գիտեք, որ մանր մոտորիկայի զարգացումը
ազդեցություն է ունենում նաև ուղեղի աշխատանքի վրա, շատ կարևոր է դա։ Մի խոսքով շատ օգտակար իր է, անպայման ունեցեք տանը մեր սուջոկ հավաքածուն։ Եթե ձեզ հետաքրքրեց, կարող եք անձնական գրել, ես ավելի կմանրամասնեմ այս ապրանքի մասին։ Եվ մենք ունենք նաև ահա այսպիսի հետաքրքիր գլանակի տեսքով բարձ, որը ամբողջությամբ լցված է հնդկաձավարի պատիճներով, այն օգնում է վզի հատվածի համար, եթե ունեք ինչ-որ խնդիրներ օստեոխոնդրոզ, նման վզի ցավ, սա կարող եք դնել ուղղակի նստած դիրքում էլ նա կարող եք այսպես դնել ու հենվել, շատ միջոց է, 50% զեղչով է եկել, բավականին մատչելի ասեմ։ Հնդկաձավարի պատիճներով ունենք նաև ահա այսպիսի բարձ նստատեղ, որը կարող են, օրինակ վարորդները, ովքեր երկար ժամանակ նստած են մնում, կամ համակարգչի առջև նստած աշխատողները, սա շատ օգտակար բան է, որպեսզի մեջքը ուղիղ լինի, մեջքի ցավ չզգան, այդ լարվածությունը մեջքի չզգան։ Ինչպես նաև հնդկաձավարի պատիճներով ունենք նաև բարձ առողջ քնի համար, սա թույլ չի տա, ինքը հենց կոչվում է բարձ առողջ քուն, հնդկաձավարի կեղևից պատրաստված բարձը ընդունում է մարդու գլխի անատոմիական ձևը, ինչի շնորհիվ պարանոցի ողերը գտնվում են բնական դիրքում։ Իդեպ, եթե խրացնում են քնի մեջ, սա նաև օգնում է, որ այդ ամենը կարգավորվի եւ չխրացնեն։ Ավելի մանրամասների համար կարող եք գրել, ես մանրամասներ ձեզ կուղարկեմ այն ապրանքների մասին, որոնք որ ձեզ կհետաքրքրի։ Եվ այսպես ուզում եմ նաև մեր առողջության բաժնից խոսեցինք, հիմա պատմեմ մի փոքր մեր մանկական բաժնի մասին, ինչ ակցիաներ ունենք մանկական բաժնում։ Եվ այսպես մենք ունենք 0+ տարիքի խնամքի միջոցներ եւ ունենք 3+, 6+ տարիքի։ Այս անգամ բավականին ակցիաներ ունենք էլի այս բաժնում։ Օրինակ մեր մանկական խոնավանդոցիկը 1190 դրամ, դեպանտենոլով եւ ալանտոինով է, չի վնասում մանկական մաշկը, շատ նուրբ է, ինքը կառուցվածքի իր։ Ես միշտ օգտագործում եմ, շատ եմ հավանում մեր այս շարքը, փոքրիկս շուտով 2 տարեկան կլինի, ծնված օրվանից մենք այս շարքը օգտագործում ենք։ Լոգանքի գել է, մանկական կրեմ, հատուկ հեղուկ, որը կատվալիզվի նարդոսի եւ աղինակի մզվածքներով, որը լցնում են փոքրիկների, սա ավելի նորածինների համար է, լցնում են ջրի մեջ, լոգանքի ջրի մեջ, թույլ է տալիս, որ բալիկը հանգստանա եւ հեշտությամբ քնի, հանգստացնում է նրան։ Եվ մեր ատամի մածուկները, որը անփոխարինելի են, ուղղակի շատ լավն են, տեսեք ինչ մատչելի գնով է այս կատալոգով, ընդամենը 590 դրամ։ Հաջորդը մեր ունենք նաև լոգանքի փրփուրը եւ հեղուկ օճառը մանկական, էլի շատ լավն են եւ ինչն է շատ եմ հավանում, սա երեխաներն շատ են սիրում, շատ անուշ բույրեր ունեն, նա տանձի, սխի, մանգոյի, ելակի, մորի, շատ լավն է, սա ավելի այնց աղջիկների համար շարքն է, ատամի մածուկը, հեղուկ օճառը, շամպունյը, շատ լավն են մեր այս շարքի միջոցները եւ երեխաներին բոլորն էլ շատ է դուր գալիս։ Եվ այսպես մազերի խնամքին անցանք։ Մազերի խնամքի միջոցներից հատուկ ուզում եմ առանձնացնել մեր էքսպերտ շարքը, բոլորն էլ ինձ համար յուրօրինակ են, շատ լավն են, շատ եմ հավանում։ Այստեղ ուզում եմ Չնայած ակցիայով չի, այնուամենայնիվ ուզում եմ հատուկ նշել իմ մազերը ինչով եմ հարդարել, ահա այս կրեմն է մազերի համար նախատեսված, իհարկե ֆենելուց առաջ ես փչում եմ այս DD սփրեյը, որը պաշտպանում է մազերը վառվելուց, ֆենի ջերմային ազդեցությունից պաշտպանում է, եւ այս կրեմը ֆիքսող, այսպես գեղեցիկ շատ հավանում եմ այն, մեր մուսն էլ է դեպ այսպես, որ չի քարացնում մազերը, այսպես լավ փափուկ եւ գեղեցիկ խոպոպներ է լինում եւ չի քարացնում։ Մեր էքսպերտ շարքի
ահա այս միջոցները մեկը մյուսից լավը, շատ որակյալ շամպույններ են, իսկապես էքսպերտ միջոցներ են համարվում, կոնդիցիոներներ, շամպույններ, դիմակներ, յուղեր եւ տեսեք թե որքան մաչելիներով, օրինակ ահա այս յուղը հրաշալիորեն սնուցում է մազերը, փայլ է հաղորդում, 40% զեղչով է ընդամենը եկել այս անգամ, ունենք նաեւ շամպույնն ու կոնդիցիոները, ամեն մեկը ընդամենը 1290 դրամ։ Ես նշեցի, որ հիշում եք սկզբից նշեցի կպատմեմ, թե ինչ էր ինձ ներկայացում ուղիղ վաճառքների ընկերությունը եւ ուզում եմ մի այսպիսի օրինակ բերել։ Եթե դուք խանութից գնում եք, օրինակ շատերը միգուցե մտածեն, որ 1290 դրամի 200 միլիանոց 250 միլի շամպունյը թանկ է։ Պատկերացրեք խանութում վաճառվում է շամպունь, որն արժե 1000 դրամ։ Շատ ավելի մեծ, օրինակ 300 միլի, 400 միլի, միգուցե 500 միլի։ Բայց պատկերացրեք, ինչով է տարբերվում, մենք մեր ապրանքները ձեռք ենք բերում անմիջապես արտադրողից։ Ընդհանրապես ոչ մի վերավաճառողների միջնորդավճարներ մենք չենք վճարում։ Այսինքն ձեռք ենք բերում 1290 դրամանոց շամպունյը հենց այդ գնով, դեռ մի բան ավելի էժան, որովհետև մեզ համար որպես գրանցված հաճախորդի, գրանցված գնորդի գործում է նաև 20-ից 26% զեղչ, օրինակ այս կատալոգի գները մեզ համար զեղչվում են նաև 20-26%։ Եվ ստացվում է, որ 1000 դրամանոց այս նույն շամպունյը, որը ես ձեռք կբերեմ 1000-ով, ես հենց այդքան էլ արժեիր, ինքնարժեքը հենց այդքան է։ Իսկ այն դեպքում, երբ խանութում գտնվող 1000 դրամանոց շամպունյը հնարավոր է, որ իր ինքնարժեք լինի ընդամենը 300 կամ 400 դրամ, դեռ մի բան էլ ավելի էժան, ինքնարժեքն այդքան է կազմում, որովհետև մինչև գալիս հասնում է տվյալ խանութ, նա այն մի քանի ձեռքի տակով է անցնում, ողջույն Անջել, մի քանի ձեռքով անցնում, պլյուս դրան գումարվում է հարկերը, աշխատողների աշխատավարձերը, եւ ինչքանով ես վստահ, որ այդքան ձեռքի ձեռք անցնելուց այդ ապրանքը տվյալ ապրանքը չի կեղծվում։ Այս սրանով է առավելությունը, դրանում է առավելությունը ուղիղ վաճառքների ընկերությունների ապրանքների։ Ինչ է ասածս, որ չմտածեք, որ այս գները թանկ են, որովհետև մենք ձեռք ենք բերում որակ գնին համապատասխան։ Իդեպ ասեմ, որ մենք ունենք տարբեր գների, թե դեմքի խնամքի միջոցներ, թե մաշկի խնամք, թե մազերի խնամքի միջոցներ։ Իդեպ ասեմ, որ վերջերս մեր ընկերությունը սկսեց համագործակցել նաև ճապոնական Արիսու, Արիսու չէ, կհիշեմ ընթացքում կասեմ ճապոնական Uno, եթե չեմ սխալվում, ընկերության հետ, որը եւ սկսեցին միաժամանակ համատեղ արտադրել մեր Արիսու շամպունյների շարքը, ոչ միայն շամպունյների, այսպես շամպուն, դիմակ, մազերի խնամքի շարքը, բալսամներ, սրանց հիմքում ընկած է ճապոնական հայտնի բաղադրիչները, սակուրան, բրինձը, լոտոսը եւ հրաբխային մոխիրը, պատկերացրեք, լսել եք, որ հրաբխային մոխիրից շամպունյ պատրաստեն, ահա մեր այս դետոքս շամպունյներն են հրաբխային մոխիրով, որը ունի թունազերծող հատկություն, հատկապես իրենք շնորհակալ եմ Սոֆյան, Ցունո ընկերությունը, որը յուղոտության հակված մազերի համար է եւ այս կատալոգով ինքը ակցիայով է 40% զեղչով, ահա տեսեք, հավաքածուն շամպունյը եւ դիմակը ընդամենը 5390 դրամ, այն դեպքում, երբ յուրաքանչյուրը սրանցից արժե 3590 դրամ, եւ հաջորդ մեր մազերի խնամքի միջոցներից էլի շատ հավանում եմ մեր սալոն քեր շարքը, կերատինային խնամք, խելացի կերատին, վնասված մազերի համար նախատեսված կերատինով միջոցները, ոչ միայն շամպունյն ու բալզամը, այլ նաև ճյուղավորված
ծայրերի համար նախատեսված այս խտանյութը, սփրեյները շատ որակյալ, շատ լավ խնամող միջոցներ են, եթե դուք ունեք վնասված մազեր, գունաբացելուց կամ ներկելուց հետո շատ չորացած, վնասված, սա կարող եք անպայման վերցնել այս շարքի շամպուններից եւ հավատացեք, որ մի քանի կիրառումից հետո դուք կզգաք միանգամից, նույնիսկ 1-2 կիրառումից հետո կզգաք տարբերությունը, թե ինչպես են ձեր մազերը որակապես փոխվում, այստեղ յուղեր ունենք մենք էլի շատ լավ եւ ակցիայով եկել է հավաքածուն շամպուն եւ դիմակը սնուցող, ահա, սա 40% զեղչով 4190 դրամով եւ մեր ներկերը այս անգամ ակցիայով չեն ճիշտ է, բայց հատուկ ուզում եմ նշել իմ ամենասիրելի ներկերը Salon Care շարքից, ես ներկել եմ օրինակ հիմա իմ մազերը, ահա այս ոսկե դարչնագույնն է իմ մազերը, սա մի փոքր մուգ է բռնել մազերիս, շատ լավն է, շատ գեղեցիկ, ինձ թվում է կերևա այս լույսի տակ էլ, շատ գեղեցիկ փայլ է հաղորդում, իհարկե սա նաև իմ DD սփրեյի շնորհիվ է, որ այսպես գեղեցիկ փայլում են մազերս, մեր մազերի խնամքի միջոցներից ես կարող եմ անվերջ խոսել եւ ոչ միայն մազերի խնամքի, այլ առհասարակ մեր խնամքի միջոցների մասին։ Եվ այսպես մեր անտիպերսպիրանտները նաև անցում կատարենք այլ խնամքի միջոցներին, տեսեք ինչ մատչելի գներով են 790 դրամ եւ ովքեր որ օգտագործել են կարող են փաստել թե որքան լավն են դրանք, որքան եւ բույրը իրենց շատ լավն է եւ իսկապես պահում են, այստեղ նշված է 48 ժամ, 24 ժամ, հա, հատուկ կա զգայուն մաշկի համար, իրոք իրենք այդպես լավ պահում են մեր դեզոդորանտները եւ ատամի մածուկները տեսեք ինչքան մատչելի գնով են 700 դրամով այս հրաշալի մածուկները շատ լավ մաքրում սպիտակեցնում եւ խնամում են մեր ատամները բերանի խոռոչը եւ ունենք այստեղ էլի հավաքածուներ մատչելի գներով մեր խնամքի հիգիենայի միջոցներ, օճառ, ձեռքի կրեմ, հեղուկ օճառներ, գելեր եւ այսպես ես ուզում եմ հատուկ ուշադրություն հրավիրել մեր նորույթ շարքին, Love շարքի մասին ուզում եմ մի փոքր պատմել սրանք լանոլինով են, լանոլինը եթե չգիտեք, ասեմ, որ ինքը ստեղծում են, ստանում են ոչխարներին, որ խուզում են այդ բրդի մաշկի ու բրդի արանքում, հա, այդ գտնվող սենց նյութ է, մոմի նման, երևի տեսած կրնեք, իմ մանկությունը գյուղում է անցել, ես լավ հիշում եմ, ոնց որ լավ զգում եմ, թե նույնիսկ մի պահ հիշեցի մատերիս վրա, հա, այդ լպրծուն ինչպես շատ լավ խնամող միջոց է, ինքը սնուցող մաշկը եւ մազերը, լանոլինով այս շարքն է, որը ամբողջ ընտանիքի համար կարելի ասել նախատեսված է, ունի այսպիսի ակցիա այս կատալոգով, ցանկացած երկու ապրանք հատուկ գնով։ Այստեղ կան մարմնի կրեմներ, ձեռքի եւ ոտքի կրեմներ, օճառ, նաեւ ահա այսպիսի գառնուկի տեսքով օճառ է, հետաքրքիր։ Ինչպես նաև այս շարքում կան շամպույններ, շամպույնները 4+ տարիքի համար են նախատեսված, կարող են օգտագործել նաև երեխաները։ Եվ դեմքի խնամքի մասին մի փոքր էլ պատմեմ, ունենք բավականին տեսականի, տարբեր մաշկի համար նախատեսված, տարբեր տարիքի համար նախատեսված եւ էլի բավականին հետաքրքիր ակցիաներով։ Մեր ամենամատչելի միջոցները դեմքի համար նախատեսված այս բոտանիկա շարքն է, ունենք այստեղ 20+, 30, 40, մինչև 50+ տարիքի համար նախատեսված շարք ունենք։ Այս բոտանիկաները, ինքը ցերեկային, գիշերային քսուկներ են եւ աչքերի շուրջ քսելու քսուկներ, ինչպես նաեւ կան ահա այսպես սկրաբ, դեմքը մաքրող կաթիկ, տոնիկ եւ լվացվելու գել։ Շատ լավ միջոցներ են եւ շատ մատչելի են այս շարքը։ Դրա համար մենք միշտ ասում ենք, որ մեր ընկերությունում հնարավոր է ձեռք բերել ցանկացած այսպես գրպանին հարմար, հա, ապրանքներ,
շատերը, որ ասում են ձեր ապրանքները թանկ են, ես կարող եմ 700 դրամով շամպունь գնել այլ խանութից, հավատացեք 700 դրամանոց շամպունь մենք էլ ունենք։ Մեր բոտանիկա շարքի շամպունյներն բնական, ամենակարևորը արդեն անունն էլ հուշում է, որ ինքը բնական հումքից է պատրաստված։ Եվ այսպես ունենք նաև իհարկե բավականին թանկ շարքեր, իհարկե արդեն այստեղ կախված է եւ տարիքային առանձնահատկությունը, օրինակ չես կարող 20 տարեկան, օրինակ 20 տարեկանի մաշկի համար օգտագործել այն նույն հումքով պատրաստված կրեմները, ինչ որ 60 տարեկանի համար։ Մենք ունենք այդպես 60 պլյուս տարիքի համար, 40 պլյուս տարիքի համար թանկարժեք կրեմներ։ Մի խոսքով ունենք ամեն ինչ։ Այստեղ կա նաև Bloom շարքը, էլի ծաղկային ծաղիկներով պատրաստված, տարբեր ծաղիկներով պատրաստված դեմքի խնամքի միջոցներ 35 պլյուս տարիքի, 45 պլյուս տարիքի, այստեղ էլի ակցիայով են 45% սեղճով ապրանքներ, եթե ձեզ կոնկրետ կհետաքրքրի որևէ տարիքային կրեմներ, կարող եք ինձ անձնական գրել, կմանրամասնեմ։ Եվ հատուկ ուզում եմ նշել մեր BioGlow շարքը, որը C վիտամինով է, մաշկը հագեցնում է վիտամիններով, սնուցում է եւ թույլ չի տալիս, որ ժամանակից շուտ մաշկը ծերանա, այսպիսի վառ գեղեցիկ շարք է BioGlow-ն։ Այստեղ մենք ունենք գիշերային դիմակ ժելե, որը 40% զեղչով է կատալոգով եւ Softener անունը օրինակ անվանումը ինձ համար լրիվ նորույթ էր, առաջին անգամ եմ լսում, երբ մեր այս նորույթը դուրս եկավ, ինքը սպրեյ է, դեմքի տոնիկի նման սպրեյ, որ ցողում են դեմքին, թարմություն է հաղորդում մաշկին եւ թույլ չի տալիս, որ ժամանակից շուտ թոշնի, հագեցնում է մաշկը վիտամիններով։ Հաջորդը, որի մասին բավականին երկար կարող եմ խոսել, իմ ամենասիրելի շարքը, իմ գործընկերուհիները երևի արդեն իմացան, թե որ շարքի մասին եմ պատրաստվում խոսել, մեր կորեական կոսմետիկայի շարքն է։ Շատ եմ հավանում այս շարքը եւ գրեթե ամեն ինչ ունեմ։ Տեսեք, մեր peeling գելն է, այս կատալոգով եկել բավականին մատչելի գնով, 40% զեղչով, ես սա ձեռք եմ բերել էլ ավելի թանկ գնով, շատ լավն է, ես օգտագործում այն շաբաթ 2-3 անգամ, շատ լավ հղկող ազդեցություն է թողնում մաշկի վրա, մաքրում է ծակոտիները, ջրիմուռներով է, դեպ ասեմ, որ կորեական կոսմետիկայի առանձնահատկությունը հենց այն է, որ ինքը ամբողջ շարքը, կորեական կոսմետիկան բացառապես բնական բաղադրիչներով է պատրաստվում, օրինակ սա ջրիմուռներով է եւ ունենք մենք կրեմ, որը պատրաստված է, օրինակ աչքերի շուրջ քսելու, այս քսուկը խխունջի մուցինով է պատրաստված, այսինքն դեռ դա որն է, երբ խխունջները այսպես քայլում են, իրենցից հետք են, թողնում, այ դա է խխունջի մուցինը, այսինքն ինքը այդպես լպրծուն մասսա է, որը շատ օգտակար է մաշկի համար եւ կորեացիներն օգտագործում են դա կոսմետիկայի ստեղծելու բաղադրությունների մեջ, ինչպես նաև ունենք այստեղ մի հետաքրքիր էլի կորեական բաղադրիչ, այս կրեմի ակտիվ կրեմի բաղադրության մեջ է մտնում, ինքը սալանգան թռչնի, այդպես թռչուն կար, ես առաջի անգամ եմ իմացել, որ նման թռչուն կա, սալանգան թռչնի բնի մզվածքից են պատրաստում, այսինքն ինչ է դա նշանակում, թռչունները իրենց բույնը հյուսում են տարբեր տեղերից, տարբեր նյութեր հավաքելով, խոտաբույսեր կլինեն, ինչ-որ միջատներ կլինեն, չգիտեմ ինչ, ու այդ բնից իրենք մասնագետները ստանում են ինչ-որ մի նյութ, որը շատ օգտակար է, պարզել են։ Եվ այդ կրեմի բաղադրության մեջ մտնում է այդ սալանգան թռչնի բնի մզվածքը, որը շատ լավ սնուցում է մաշկը։ Ունեմ, նաև այս կրեմից ես ունեմ, շատ եմ հավանում, իրոք զգացում եմ,
թե ինչ հրաշալի ազդեցություն է գործում մաշկի վրա։ Իդեպ չեմ կարող ասել համեստություն չթվա, բայց իմ խնամված եւ գեղեցիկ տեսքի համար ես շնորհակալ եմ մեր ընկերությանը։ Մի քիչ անհամեստություն անենք լավ։ Եվ էլի բնական բաղադրիչներով մենք ունենք ահա այսպիսի ալոեի դիմակ, որը շատ լավ էլի սնուցում է մաշկը եւ խոնավեցնում է, մաշկը խոնավեցնում է ու թույլ չի տալիս, որ բորբոքումներ առաջանան մաշկի վրա, գիտեք ալոեի ազդեցությունը։ Շնորհակալ եմ անձ։ Եվ ուզում եմ հատուկ նշել, որ մեր այս հրաշալի տոնային քսուկը, CC տոնային քսուկը 50% զեղչով այս կատալոգով եկել, իմ ամենասիրելի քսուկն է։ Ես անպայման այն ձեռք կբերեմ եւ խորհուրդ կտամ ձեռք բերել, եթե ուզում եք թեթև ոչ շատ խիտ տոնային քսուկ, բայց միաժամանակ նաև շնորհակալ եմ, միաժամանակ նաև լավ ծածկողականության, բայց այնպիսի քսուկ, որ դեմքին բացարձակ չեք զգում։ Շատ լավն է իսկապես, անպայման ձեռք բերեք, չեք փոշմանի։ Եվ հատուկ ուզում եմ նշել, այնքան շատ են բաժինները, որ այսպես երևի մի 2 ժամն էլ չի բավականացնի, որ ես մանրամասն ներկայացնեմ բաժինները, դրա համար շատ մանրամասն չեմ ներկայացնի։ Բայց ուզում եմ հատուկ նշել նաև այս շարքի մասին, սակայն ասեմ, որ ես քանի որ սրա մասին այս շարքից մեր նորույթ դեռ չեմ խոսել ու ունեմ արդեն մի քանի ապրանքներ, ես առանձին տեսանյութ կնկարեմ հենց այս N4W շարքի վերաբերյալ, որը նախատեսված է սկսած 12 տարեկան երեխաներից կարող են օգտագործել, գիտեք այն տարիքում սկսում է ինչ-որ մաշկի վրա անհարթություններ, բորբոքումներ առաջանալ, սա նախատեսված է հենց դրա համար։ Եթե ունեք խնդրահարույց մաշկ, կարևոր չի 12 տարեկան կամ 13 տարեկան չլինեք, անպայման վերցրեք այս շարքից, ավելի կմանրամասնեմ իմ հետագա տեսանյութում այս շարքի մասին։ Իդեպ ասեմ, որ մենք ունենք նաև մարմնի խնամքի հետևյալ հրաշալի շարքը, որը շտկում է, շնորհակալ եմ Ռուսյան, որը շտկում է մարմնի կազմվածքը, սա օրինակ ռաստիաշկաններ, հայերեն բառը չեմ հիշի, ռաստիաշկանների համար նախատեսված քսուկ ունենք եւ սկրաբ հակացելյուլիտային քսուկ, որը այս շարքը 50% զեղչով է, եթե ունեք նման խնդիրներ, կարող եք վերցնել, ավելի մանրամասների համար կարող եք գրել, ես կպատասխանեմ ձեզ։ Եվ խոսենք էլի մեր տարիքային քսուկների մասին, մենք ունենք առանձին 50+ տարիքի Renovate շարքը, որը զեղչված եկել 45% զեղչով է, շատ լավ շարք է, մեր թիմակիցներից կան աղջիկները, որոնք օգտվում են այս շարքերից, սա եւ գարդերի կան 40+, ինչպես նկատեցիք բոլորն էլ, այս գարդերիա ծաղկի անունից է, այնտեղ էլի ունենք ծաղկային եւ բուսական շարք, մեր կոսմետիկա առանձնահատկությունը նրանում է, որ ամբողջությամբ բուսական հիմք է, բացառապես բուսական է եւ քիմիկատներ չի պարունակում եւ ամենակարևորը շնորհակալ եմ Սաթչեր, ամենակարևորը հակաալերգիկ են, եթե դուք ալերգիկ եք, մենք ունենք աղջիկներ, եթե այստեղ ես մեկ ջան կարող ես ասել, ունենք ալերգիկներ, որոնք սկսեցին օգտվել մեր կոսմետիկայից եւ հիմա հաստատ ուրիշ ոչ մի կոսմետիկա չեն օգտագործի։ Այնպես որ կարող եք վստահ լինել, եթե դուք Սաթենս էլ կարող է, չէ՞ Սաթ ջան, փաստել, որ մենք ունենք այնպիսի կոսմետիկա, որը եթե դուք ձեր մաշկի վրա գրգռվածություն է հաճախ լինում, հաստատ դա վերացնում է ու թույլ չի տալիս, որ առաջանա, օրինակ մեր բժշկական էքսպերտ ֆարմա շարքի մասին է խոսքը, ես այստեղ կարծես չնկատեցի, կար մեր այդ շարքը,
Միգուցե կատալոգում չկա, իդեպ ասեմ, որ մեր կատալոգում ընդամենը 1500 տեսակ ապրանքներ են միշտ լինում, բայց իրականում մենք ունենք 10,000 եւ ավել տեսակ ապրանքներ, միգուցե 10,000-ի հաստատ կհասնի։ Այնպես որ կատալոգում ոչ ամեն ինչ է, կատալոգը հիմնականում նրա համար է, որ ակցիաներն են այստեղ նշվում ու մեր նորույթները, իսկ ամբողջական ապրանքատեսականուն ծանոթանալու համար դուք պետք է մուտք գործեք մեր կայք եւ մեր on-line խանութ։ Այստեղ նշել եմ նաեւ, որ խոսենք մի փոքր դեկորատիվ կոսմետիկայի մասին եւ օծանելիքների։ Ասեմ, որ մենք ունենք իտալական կոսմետիկայի նոր շարք, որը անցյալ տարվանից է, եթե չեմ թե նախանցյալ տարվանից, մի խոսքով վերջերս է, որ սկսել ենք մենք համագործակցել իտալական կոսմետիկա, իտալացիների հետ, Իտալիայի հետ, եւ թողարկում ենք իտալական կոսմետիկա շատ որակյալ եւ ունենք տարբեր տեսակի, կարելի ասել ամեն ինչա դեկորատիվ կոսմետիկայի շրթներ, կեր, պուդրաներ, տոնային քսուկներ, աչքերի համար նախատեսված ամեն ինչ եւ բավականին կոնսիլերներ, իդեպ ասեմ, ես օգտագործել եմ հիմա կոնսիլեր, ինձ թվում է բավականին երևում է հարթ երանգը իմ դեմքին, ահա այս կոնսիլերն եմ ես օգտագործել, շատ եմ հավանում, եւ թամենը 45% զեղչով այս կոնսիլերն այս անգամ եկել, այս կատալոգով, մեր այս հրաշալի SPF 10-ով տոնային քսուկն է բավականին մաչելի 35% զեղչով այս կատալոգով, ինչպես նաև տուշեր ունենք, տուշերն են մաչելի եկել, եւ մեր աչքերի խնամքի այս միջոցները ցանկացած երկու ապրանք հատուկ գնով։ Հաջորդ ինչի մասին ուզում եմ խոսել, մեր օծանելիքներն են, հատուկ ուշադրություն եմ ուզում դարձնել մեր հրաշալի ինձ համար շատ արդեն սիրելի այս վիկինգ օծանելիքը 50% զեղչով է, շատ լավ բույրը, եթե դուք սիրում եք ոչ շատ թունդ, ոչ շատ քաղցր բույր, ապա այս բույրը իդեալական կլինի ձեր համար, վստահ եմ, ինքը եւ հաճելի հոտ է շատ եւ ոչ շատ ուժեղ, նուրբ բույր է, եթե դուք նուրբ բույրերի սիրահար եք։ Հաջորդը ուզում եմ նշել մեր հավաքածուները տղամարդկանց համար նախատեսված, ինչպես սկզբում նշեցի, առջևում տոն է եւ դուք հաստատ կցանկանաք ձեր սիրելիներին նվերներ անել։ Կարող եք բարի երեկո։ Կարող եք ահա այսպիսի գեղեցիկ հավաքածուներ հավաքել եւ նվիրել։ Իդեպ ասեմ, գեղեցիկ տոպրակներ էլ մենք ունենք նվերի համար նախատեսված։ Այս Lancelot շարքը ինքը օրինակ լոսյոնն է փրփուրի հետ, սափրվելու փրփուրի հետ, ահա այս հավաքածուն է, շամպունը, լոգանքի գելը, տարբեր հավաքածուներ կան եւ բավականին մաչելի գներով։ Ինչպես նաեւ ահա այսպիսի ծովային թարմ բույրով հավաքածուն, Vent d'Aventure, այս հավաքածուները եւ Barber Lab շարքը բավականին մաչելի գներով են եկել։ Ահա։ Շատ լավ շարք է, էլի հաճելի բույրով։ Եվ հաջորդը ինչի մասին ուզում եմ խոսել, մեր օծանելիքների հավաքածուներն են։ Ահա այսպես կա տղամարդկանց եւ կանանց համար այս զույգ բույրերն են, Donna Felice եւ Vomo Felice։ Այստեղ տեսեք օծանելիքները հավաքածուն 11700 դրամ երկուսը, ստացվում է, որ բավականին մաչելի այն դեպքում, երբ մեկը արժե 9000 դրամ, մեկը 7500 դրամ, այս դեպքում հավաքածուն 11700 դրամով է գալիս եւ նույնն էլ գելերն ու դեզադորները բավականին մաչելի այս շարքի։ Նվերների համար շատ հետաքրքիր հավաքածուներ են։ Ինչպես նաեւ հատուկ ուզում եմ ուշադրության հրավիրել մեր Յուդաշկինի օծանելիքները, որոնք էլի եկել են երկուսը մեկի գնով, այն դեպքում, երբ ամեն մեկի գինը 18000 դրամ է, այստեղ արդեն երկուսը իրար հետ են 18000 դրամ հրաշալի բույրեր են։ Դե աղջիկներ ջան, այսքան է ուզում ասել մեր ապրանքների մասին եւ ուզում եմ հատուկ մեր նորեկներին պատմել իրենց նվերների մասին։
Բոլոր նորեկները, ովքեր նոր են գրանցվել եւ դեռ պատվեր չեն արել, կարող են իրենց գնումների դիմաց ստանալ ահա այս կարբոքսիթերապիայի հավաքածուն նվեր, եթե կատարեն գնումներ սկսած 13590 դրամից։ Կարբոքսիթերապիան ածխաթթու գազով թերապիա է հատուկ, սրա մասին էլ ես առանձին տեսանյութ կտեղադրեմ իմ էջում եւ կուսումնասիրեք։ Եվ ուզում եմ որպես, նաև մի փոքր ճիշտ ասած որոշել էի նաև եթերից մեջ մտնում էր, բայց ժամանակ անկեղծ ասած ինձ ասում են, որ երեխան է արթնացել, դրա համար ուզում եմ առանձին տեսանյութով ձեզ վաղը կպատմեմ մեր համագործակցության եղանակների մասին, քանի որ եթերից մեջ մտնում էր դա։ Ուզում եմ եզրափակել իմ եթերը, շնորհակալ եմ, որ միացաք մեզ, բայց ուզում եմ եզրափակել հետևյալ սկզբունքներով, հա, մեր Faberlic ընկերության 5 սկզբունքներն են։ Թվարկեմ դրանք, վստահ եմ ձեզ հետաքրքիր կլինի։ Առաջին սկզբունքը՝ սեր, աշխարհի հանդեպ, հայրենիքի հանդեպ եւ մշակույթի ու լեզվի հանդեպ։ Երկրորդ սկզբունքը՝ հաջողություն, նոր բարձունքների եւ ֆինանսական բարեկեցության ձգտում։ Երրորդ՝ յուրահատկությունը, մենք կարևորում ենք յուրահատկությունը, այսինքն յուրահատուկ ապրանքատեսականին եւ ծառայությունների առաջընթացը։ Չորրորդ՝ պատասխանատվություն ձեր հանդեպ եւ ձեր առողջության, ձեր ընտանիքի առողջության հանդեպ։ Եվ հինգերորդ՝ զարգացում, կատարելագործեք ինքներդ ձեզ եւ ոգեշնչեք ձեր շրջապատի մարդկանց։ Շնորհակալ եմ, որ միացաք, շնորհակալ եմ, որ հետևեցիք, կհանդիպենք էլի եթերներում։